Մարսը արեգակնային համակարգի արեգակի ցեռավորությամբ 4-րդ եւ չափերով 7-րդ մոլորակն է։ Մոլորակի զանգվածը կազմում է երկրի զանգվածի 10.7%-ը։ NASA-ի գիտնականները վերջին 10 տարիների ընթացքում մի քանի սենսացիոն բացահայտումներ կատարեցին Մարս մոլորակի վերաբերյալ։ Ուրախալի է նշել, որ NASA-ում աշխատող երիտասարդ հայ գիտնականների թիվը տարեց տարի ավելանում է։ Արմեն Թուրյանն արդեն 8 տարի է աշխատում NASA-ում։ Ասում է, երբ սկսեցի աշխատել այստեղ, քիչ թվով հայեր կային։ Այժմ հայերի թիվը ավելացել է։ Բացատրում է, հայերը խելացի են եւ աշխատասեր։ Արմեն Թուրյանն աշխատում է Մարս 2020 չափազանց կարևոր ծրագրի վրա։ Mars 2020-ին Mars Science Lab mission-ը, որ 2012-ին launch եղավ, ադոր նոր եւ ավելի զարգացած mission-ն է։ Հիմա ասիկա 2020-ին պիտի launch ենք, ավելի մեծ է, ավելի instrument կա, ավելի զարգացած instrument-ներ կան։ Ինչ որ սորվեցանք անցյալ անգամ, ադոր վրա պիտի ավելի բաներ սորվենք։ Mars 2020-ը համախմբել է հազարավոր գիտնականների։ Նախագիծը կյանքի կոչելու համար պահանջվում է 7-ից 10 տարի։ Արմեն Թուրյանն աշխատում է փորձարկումների խմբում, երբ ստեղծված մանր մասերը իրար են միանում, որից հետո դրանք պետք է փորձարկել։ Չափազանց խելացի այս մեքենան բաղկացած է հազարավոր կտորներից։ Ես շատ բարդ եմ, որ այս project-ին մեկ մասը գրնամ լալ, շատ մարդիկ ա, որ գրնապանի վրա աշխատի, որ ուրիշ աշխարհ մի երթա եւ հոնդեղը համան է։ Եվ շատ բարդ եմ, որ ես եւ ուրիշ հայեր այսօր մեկ մասն են եւ գրնանք տարբերությունն է լասանք մեծ աշխարհային project-ի համար։ NASA-ն ծրագրում է 2020 թվականին Մարս ուղարկել Curiosity-ի օրինակով ստեղծված եւս մեկ մեքենա։ Այս նախագիծը դառնալու է Մարսի ուսումնասիրման բազմամյա ծրագրի բաղկացուցիչ մասը։ Նոր մարսագնացի ստեղծման համար գերատեսչությունը մտադիր է օգտագործել ժամանակին Curiosity-ի համար պատրաստված պահեստամասերը։ Մասնագետները համոզված են, որ մեքենան համալրված է լինելու ավելի ճշգրիտ գիտական սարքերով եւ Մարսի վրա վայրեջք կկատարի ավելի կատարելագործված համակարգով։ Այս project-ը գերեվա 3-4 տարի առաջ սկսավ։ Եվ գամաց-գամաց թիմը գմեծնագոր, առաջ maybe 100 հոգի էր, հիմա քանի մը 100 հոգի է, քանի մը դարի են բիդի, քանի մը 1000 հոգի է լա։ Այս միշնները, որ Մարսի վրա գաշխատին շատ հերույ է, միան հոստերեն հոնդել սիգնալ գրգելու համար 15 վարիան գարն է, երբեմն ավելի, նայած թե մեր աշխարը եւ Մարսը ուր են իրարու թեմ։ So, ամեն ինչ մինագը պետք է ենը, մենք չենք նա remote control-ի բես կշել, պետք է ամեն ինչ մինագը գարենա որոշում արնել։ Այս վերի կամերաները գործած է, կլուխը գտարնա և գնգարե 4 կոմը, և արջևենգը նգարե և եդևենգը նգարե, որ կարդեշին է, ինք այդ կարդեսը գործած է, որ որոշ է ուր բիդի երթա, բիդի աչ ծաղթարնա, գամ եդևի երթալ, և ամեն ադի մինագը գորոշ է, մենք գսենք հոստելն գսկսիս, հոմ բիդի վերջանաս, օրվան վերջը, ամենակարևոր մասը այն է, որ ասիկա իրական ռոբոտիկ համակարգ է, որ որոշումները ինքը մինագը գարնեգոր եւ մինագը գքշեգոր ինքը։ Իդեպ բոլորովին վերջերս NASA-ն եւս մեկ սենսացիոն հայտարարություն արեց, ըստ որի ամրանամիսներին Մարս մոլորակի կիրճերում եւ խառնարաններում հեղուկ ջուր է հոսում։ Արմեն Թուրյան ուրախ է, որ աշխարհի համար սենսացիոն այս նախագծերին մաս է կազմում։ Շատ հաճախ իր փորձն ու գիտելիքները կիսում է նաեւ երիտասարդ հայերի հետ։ Armenia Amerika Ezain, Los Angeles.